ողջույն, եթերում տժժիկն է։ Այս հեքիաթից ևս մի երկու քայլ եւ մենք կհայտնվենք Ջիվան ռեստորանում։ Իսկ ես գնում եմ Շեխո Արարի հետ պատրաստելու գախնի ուտեստը։ Կհանդիպենք։ Բարև շեֆ։ Բարև Վիկա ջան։ Ինչպե՞ս եք։ Հիանալի կրկին, դուք։ Հիանալի։ Շեֆ, տեսնում եմ բավականին շատ են բաղադրիչները։ Պատրաստելու ենք աղցան ծովամթերքով, Վիկա ջան, ու ինձ թվում է այս անգամ ընտրել եմ այնպես բան, որ կոնկրետ մեր հյուրերը կարողանան գոնե կրկնօրինակեն։ Ինձ թվում է այս անգամ պետք է կարողանան կռահել մթերքները ու բաղադրիչը ընդհանուր։ Կարևորը կարողանան նույն համը ստանալ, ինչ դուք եք ստանում։ Եվ դրա համար շատ շատ աշխատանք է պետք իրականում։ Նու կրկնօրինակումն է, որ լինի, էլի գոկլին։ Իհարկե։ Ինձ անհրաժեշտ մթերքներն են աղցան միքս, ավոկադո, ծովամթերքը, պարմեզան, կունջուտ, չերի, սխտոր, պեստո սոուս, բազիլիկի ու Էս ովա։ Ծովախես գետինը։ Ծովախես գետինը։ Գրիվետ կան էլի, այսպես ասված։ Հասկանալի։ Կրեմ բալզամիկ ու զեյթունի ձև։ Ես սկսեմ պատրաստել, առաջնային տապակեմ ծովամթերքը ու անցնենք առաջ։ Պատրաստ է արդեն Լիկա ջան ծովամթերքը։ Մեկ էլ ընթացքում պատրաստենք արդեն մնացած մասան։ Կլցնենք ինքս աղցան սպասի մեջ։ Ավելացնում ենք դրան պեստո սոուսը։ Ավելացնում ենք մի քիչ զեյթունի ձեթ։ Համեմում ենք իրեն սեպեղպեղով աղով ու կտրատում ենք ավոկադոն։ Ավոկադոն ավելացրեցինք այս զանգվածին, Լիկա ջան, հիմա մատուցելուց վերջնական տեսքին հասցնենք, այս ապսեի մեջ ենք մատուցելու, ես իրեն խառնեմ, որպեսի սա համերը։ Շեֆ, դուք այնպես եք անում, որ մենք ձեր ռեստորանից այլևս դուրս չգանք։ Մենակ հոտը բավականա, որ առավոտյան արթնանաս, որ կիսա քնած գաս ձեր ռեստորան, շատ համով է։ Նախաճաշի։ Ահա։ Ես պատկերացնում եմ ոնց են գագոնո Լիդիան, այս մեծ սալատները սկսելու հատակ փորձել, հասկանալ ինչ կա մեջը։ Ինձ թվում է պետք է որ կռահեմ։ Մարոլ, էլի մարոլ, էլի մարոլ։ Ինքն է կրի պետք է։ Ես մեր գեղեցիկ աղցանը պատրաստ է ծովամթերքով։ Տեսնենք։ Ինձ թվում է պետք է կռահեն հյուրերը, այս անգամ այդպես եմ զգում։ Ու կարողանան կրկնօրինակեն։ Վստահ եք։ Այո։ Ես չեմ հավատում։ Մենք մինչ այսօր չենք ունեցել կրկնօրինակող լավագույն։ Այս անգամ ինձ թվում է կստացվի հյուրերի մոտ։ Թող ստացվի, եւ ես իրենց համար անակնկալ ունեմ, եթե ստացվի, ապա նորություն։ Այսօրվա իմ հյուրերն են Երևանի Հրաչյա Ղապլանյանի դրամատիկական թատրոնի դերասանուհի եւ տատու նկարիչ Լիդիա Գրիգորյանը։ Եվ Երևանի Հրաչյա Ղապլանյանի դրամատիկական թատրոնի դերասան, եւ
տատովարպե Գագիկ Մկրտչյանը։ Բարև իմ մանկություն։ Պրիվետ Լիկչան։ Պրիվետ։ Երիտասարդությունը դեռ շարունակվում է։ Հա, ուրեմն մանկություն։ Մենք գրեթե 20 տարի, հա, արդեն միասին ենք։ 18 տարի միասին ենք եւ 20 տարի ինչ տատու արտը գոյություն ունի։ Այո, գրեթե բացման օրվանից։ Գրեթե բացման օրվանից եւ մենք արդեն կարող ենք նշել 20-ամյակը տատու արտի։ Հրաշալի է։ Շատ Կա որևէ, հա, ժամանակը գալիս անցնում է քո կողքով։ Եվ հետ էս նայ տեսնում ես 20 տարի անց։ Էլ չեմ ասում սպիտակույնը ոնց ես ասում։ Շնորհակալ եմ։ Կա ինչ որ մի մտերք, որից որ ալերգիա ունի կամ չեք սիրում, չեք ընդունում։ Կատնա մտերք։ Յուրաքանչյուր տեսակի կատնա մտերք ես արդեն 20 տարուց ավելա չեմ օգտագործում, ոչ թե չեմ սիրում կամ բան, այլ ուղղակի կարող եմ հեռնել։ Եթե ես գած ինչ որ բան կատից է պատրաստած ու ես կերա, ահա, փորձենք։ Արդեն վախենում եմ։ Ճիշտ է ստացել։ Ջի, եթե համոզված եք, որ ուզում եք փորձեք, խնդիր չկա։ Այդ դեպքում Գագո, պետք է ասեմ, որ կա կատնամթերքային որևիցե մի բան, բայց երևի բացառություն կանենք եւ ես քեզ կկերակրեմ, որպեսզի կատնամթերքային այդ բանը դու չփորձես։ Շնորհակալ եմ։ Ահա։ Այդ միայն ինչ չեք փրկում, նաեւ ձեզ եք փրկում։ Նաեւ ձեզ, հայ միջարից դուք ծանոթ եք։ Ճիշտ ասած աչքերը ծանոթ են, կնոջս աչքերին շատ նման է։ Ահա։ Իրականում։ Բայց ես ձեզ չեմ ճանաչում։ Ուղղակի կնոջս, քանի որ գոգնոցով չեմ տեսել, դրա համար խառնեցի։ Դա տանը ոչ մի բան չես պատրաստում։ Մեկու մեջ։ Գագուն ավելի շատ է սիրում պատրաստել իրականում ու շատ համեղ է պատրաստում, միշտ բոլորն են ասում։ Առանց կատնեղենի համեղ։ Ու ինձ էլ միշտ ասում է՝ դու լավ չես անում, չնայած Չէ, իրականում երբ որ ուզում ա լավ պատրաստի, ինքը դրամատրություն ունի, շատ համեղ պատրաստում ա, բայց քանի որ ինձ չգիտեմ թե խափել ա թե ճիշտ ա ասել, որ ես համեղ եմ պատրաստում, դրա համար եմ ես պատրաստում ինքը ժամանակա խնայում ու ուրիշ գործերով զբաղվում, այդպես։ Դե փորձից ելնելով սկսեցի արդեն լավ պատրաստել։ Դե հիմա կտեսնենք Լիդիա։ Պատրաստ եք, եթե ներկայացնեմ։ Ներկայացնեմ երկու բառով։ Ուրեմն փակում ենք ձեր աչքերը, ականջները, ձեր դիմաց դնում ենք ուտեստը, ես քեզ կերակրում եմ, քեզ չեմ կերակրում։ Քո ամուսնուն եմ կերակրում, հաճախ։ Այնինչը բաներին չի կպել։ Այնինչը բաներին չի կպել։ Եվ դուք պետք է ընտրեք բոլոր բաղադրիչները, Գագո, դու բացի պաներից, դու արդեն գիտես, որ մեջը պանիր կա, հասկանում եք ինչ կա մեջը, որ երկրորդ փուլում արդեն ընտրեք այդ բաղադրիչները։ Հասկանալի է։ Գնացինք։ Առաջին փուլ։ Փուլ 1։ Գագո։ Այո։ Լսում ես ինձ։ Այն էլ ոնց։ Լիդիա։ Չի լսում։ Ուրեմն ես մոտենում եմ քեզ։ Գագո, քո առջև դրված է ժամացույց։ Ռոպեներդ արդեն գնում են։ Քո առջևում է ուտեստը, որը պիտի ես քեզ ուտացնեմ։ Բայց դու պիտի գոնես շոշափելով հասկանաս, թե ինչ է այստեղ, որովհետև պիտի կրկնօրինակես։ Ահա, խնդրեմ, դու սա կարող ես փորձել։ Ինչ ես ասում։ Համով բան։ Մի քիչ մսին մոտ։ Ահա։ Պոչ ուներ։ Իսկ մա կերա պոչ արդեն։ Աչքեր ուներ։ Աչքերի մասը չկար հաստատ վրան։ Ականջներ։ Դե դժվար, ինքը ջրի տակ ապրում, իրանի չի պետք։ Ականջներ, ինչի ջրի տակ չեն լսում իրար։ Լսես ջրի ձայնա գալիս, պետք է նրվայնան այ։ Իսկ ջրի տակ լսել ես ինչ ձայնա գալիս։ Ահա։ Օրինակ մեր ջրի տակ, մեր տան ջրի տակ վերևի հարևանի երաժշտության ձայնա գալիս։ Երաժշտական հարևան ունի շատ։ Իսկ մնացածը գակ։ Ահա։ Դու արդեն պիտի շոշափելով հասկանաս։ Ձեռներով մտնել մեջը։ Այո։ Մի զզվի։ Ուտելիքա։ Լոլիկ։ Դե ասեի։ Ահա։ Ահա։
Ինձ եմ շատ վատա, ժողովուրդ։ Թե կանաչի։ Զգուշ պաներին չէ հասնես, զգուշ։ Ահա։ Մնասածը շոշափի, որ հասկանաս։ Մի խոսքով, կանաչիներ լոլիկ։ Ահա։ Դե հաստատ պանիր, որ զգուշ դեմ չկպնեմ։ Ահա։ Գրի վետ կա։ Վերջ։ Լիծ։ Հատուկեր ես ամեր ինչը։ Աստված, այդ իմ համար է դրված երաժշտությունը։ Լիծ։ Այո։ Դու ունես 3 րոպե։ Խնդրեմ, սկսիր։ Չասեք խոզա, չէ հավա ոնց որ։ Խոզա։ Ինչի դու խոս չես ուտում։ Չէ։ Չէ։ Շարտ են։ Հա։ Ես ինչ ընտանիքա, պանիր չեն ուտում, խոս չեն ուտում։ Ինչ եք ուտում դուք տանը։ Ես ինչ հա։ Մարոլ։ Ահա։ Հիմա պտի մանամ ինչ կա մեջը, հա։ Այև պտի հասկանաս։ Ոչ ձեր թեով եմ ուտում, ես ավելի հարմար։ Ուրիշ տարբերակ չունես։ Լոլիկ, խոզը չուտեմ էլ էլ։ Խոզը մի կերել, բայց աշխատի համեմունքներն էլ հասկանաս։ Սև բիբար։ Ահա, արագացրու։ Պարմեզան։ Ահա։ Լոլիկ, աղ։ Աղ։ Աղ պիտի չլինի մեջը։ Աղ պիտի լինի, դու աղ կերար նոր։ Աղ, չէ, համեմված էլ աղով։ Եվ սոուսները։ Ու շատ համով է։ Սոուսները։ Դե ասա, որ Ջիվան ռեստորանում համով է։ Շատ համով է, ինչ որ ես իրականում խոս չեմ ուտում, բայց համով է, համով է։ Հա։ Երևի 20 քանի տարի, 25 տարի է ես չեմ կերել խոս։ Շնորհակալ եմ։ Լիծյա ռոպեներդ գնում են, կարծում եմ դու։ Ինչ պիտի անեմ մի ռոպե։ Կարծում եմ արդեն ամեն ինչ հայթայթել ես ճաշատեսակի միջից, ի՞նչ է դիմացը, ճաշա, սուպա։ Չէ, սուպ չի, երևի մսային սոուս, ճիշտ եմ ասում, երևի այդպիսի գեղեցիկ տեստով։ Շատ լավ։ Թթվաշ սոուսը շատ համով է, չգիտեմ ինչ է, բայց համով է։ Լիծ։ Ահա, վերջ։ Վերջ։ Ավարտվեց։ Գնամ տուն։ Խոզի միս, հետաքրքիր է, տեսնենք ինչպես եք դուք հաղթահարելու հաջորդ փուլերը, գնացինք, երկրորդ փուլ։ Փուլ 2։ Գագո։ Այո։ Քո առջև ժամացույցը դրված է։ Ինչքան ժամանակ ունեմ։ Դու մոտավորապես ունես 4 րոպե։ Եվ պանիր չկա, սկսիր։ Ընտրում ես։ Այո։ Հրաշալիա, ի՞նչ էր բայց։ Բուրդ։ Դե կանաչ եղել է։ Արագացրու, որովհետև եթե ռոպեները վերջանան, չես հասցնի։ Ի՞նչ ա։ Երևի ձեթ։ Պետք ա քեզ։ Անպայման։ Ահա։ Այս չեմ հասկանա։ Էլի ձեթ։ Էլի ձեթ։ Կարող ա սոուս լինի։ Ահա, այս մեր ականջներով բարեկամնացովի։ Էդ ի՞նչ ա։ Էս։ Հա։ Գնդակ։ Գնդակ։ Ահա։ Ձեր բակում տենց գնդակներով եք խաղացել դուք ժամանակին։ Մենք աղքատ ենք ժամանակ։ Դրա համար երևի տենց գնդակ եք ունեցել, հա։ Ես ինչերի մեջ եմ մտնում։ Ասա, ի՞նչ ա։ Ի՞նչ ա, արագացրու։ Ինչոր սոուսեր ա, մի վարկե։ Մինչև ես ուրիշ տեղ եմ մտել, այս գնդիկները խախում են։ Ես քեզ կարող եմ անձեռոցիկ տալ, որ։ Գիտեք ինչ ես։ Ընտրում ես։ Հապկությունը դուրս եկա։ Ինչ դա բրցում բարեկամ է։ Ինչ ա դա, կարող ես ասել։ Կամ ծաղիկ, կամ չէ, կամ սունկի ա շատ նման իրականում։ Իսկ հոտով
Գուցե հասկանաս? Արդեն ձեռներիցս ենք անոտ ա գալիս։ Էլի բարեկամաց ով այն։ Քանի ոտ ուներ։ Հա դե եթե դա ասացիր, ուրեմն 8։ Հոտից բարձր արդեն։ Դες ոնց եմ ես քեզ հուշում։ Էդ ինչ։ Էս սոխի ձենա գալիս։ Կարա լինի, չգիտեմ։ Ամենայն դեպս չեմ կերել, բայց կսազի։ Բայց դու սոխին ձենով ճանաչում ես։ Ես էլ շատ եմ պատրաստում դիկտանա։ Ինքը մակերես արդեն բարակությունը, ինձ հուշում ա, որ սա սոխ ա։ Խնդրում եմ արագացրու, մոտ 1 րոպե ունես։ Ուզար կյան։ Նորից գնացինք։ Էս դեպսը չհասկացես ինչ։ Այ, այդ սոուսը արդեն պիտանի չի։ Այ, սպասի։ Էս բեզը, հա, դու ես բերել ցեխից լի, լակիից, հա, էս բեզը։ Փորձի։ Փորձի, լավ։ Մի հատ էս ձեռքդ մաքրի, խնդրում եմ։ Մյուսնել, ահա։ Էս էլ դուրս եկավ, գիտես, կարա ատամիտակ ճպճպա լավ։ Ինչ չի։ Չգիտեմ, ուրի խոշոր ավազ։ Նա բեզեն փորձի, խնդրում եմ։ Խնդրում եմ, արի չփորձը։ Ես եմ սա։ Բեզեն սպիտակ գույնն է, չէ՞։ Հա, դու գույնը ես տեսնում։ Ես պատրաստած ամեն խմորեղեններից ուտում եմ բոլոր խմորեղեններ, որոնք շոկոլադե են։ Դե ինչքան մուկ գույն է։ Վրան շոկոլադ կա արդեն։ Դու հա խառնեցի ես։ Շոկոլադ լցրել ես վրան։ Իսկ հոտով կհասկանաս ինչի բեզեյա։ Հեսա հասկանամ։ Դե վաղուց չես օգտագործել դա։ 90-ականների հին դուխու հոտ է գալիս։ Ինչ որ չեմ հասկան, հա։ Այն բրիտվով թրաշվող տղամարդու իջով դից հոտ է գալիս, այն որ հետո թղթերով փակում են, որ արում են գալիս։ Ճիշտ է։ Ես պապիկիս հիշեցի։ Ես մի 20 տարի բրիտվով չեմ թրաշվել, չգիտեմ, բայց մոտավոր դե քանի որ ուտելու կան բաներ, որոնք որ ուտելու չեն, կարծում եմ այս նման է բեզեի, բայց հաստատ բրբուրա թրաշվելու համար։ Չես ընտրում։ Չէ, չէ, իհարկե չէ։ Կորոպեները ավարտվել են։ Ոայ, շատ շնորհակալ եմ։ Վերջ, տանջանքներդ վերջացան, Լիդիա։ Ես իզգում եմ Պրոսպեկտի շուկայում, այդքան հին եմ ես։ Համ հոտը, համ գումի շուկան։ Ահա։ Նոստալգիա է մոտ։ Երկը։ Երկը։ Լիզ, սկսեցինք։ Սկսեցինք։ Ահա, մարոլ։ Ինչ, ինչ ես կասկածում։ Շոշափի կարո՞ղ է։ Հա, ձուկա, միսա։ Ես սպասեմ։ Այն ինչ կա։ Արագացրու։ Ինչ ես սպասեմ։ Ինչ ես փնտրում։ Կեչուպ, չեչկե, չկար կեչուպ։ Ռեմոլի։ Միսը ուր ա որ գերո։ Ձերքինը տա։ Էսա։ Էս էփած չի ուղակի։ Չէ, պիտի էփած չլինի, դուք պիտի պատրաստեք։ Բա ես էլ գիտեմ։ Էս ձուկա, ես չեմ հիշում որ ձուկ լիներ մեջը։ Ամեն ես չեմ կերել։ Լոլիկս ուր ա։ Արագացրու, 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 մոտ 1 րոպե ունես, Լիդիա։ Էս էս պետքա բարձ, էս ինչ ո՞ւմ։ Ծին։ Ահա, բազուկա նման մի հատ երևույթ է ոչ մի։ Ընտրում ես։ Չէ, վայ, չէ, չէ։ Լոլիկս չեմ գտնում։ Ես օգնեմ, որտեղ դու մի քանի մթերք ծածկեցիր սրանով։ Ահա, Ինչ ա դա, Լիդիա։ Համով բան, համով բանաչի։ Ընտրում ես համով բանը։ Հա, ուրա։ Ընտրել ես արդեն։ Գտա լոլիկս։ Լոլիկը գտար եւ քո ժամանակը ավարտվեց։ Վերջ։ Փուլ 3։ Գագոլիդիա, դուք ճանոթ եք այս ռեստորանի հետ։ Ոչ։ Ես կարծում եմ, քանի որ Գագոն գուրման է եւ դու ես սիրում շատ համեղ ուտել, չէ՞։
Այո։ Քանի որ ամուսինը շատ համեղ է պատրաստում, դուք սիրում եք համեղ ուտել։ Այսուհետ կայցելեք այս ռեստորան, քանի որ այս ռեստորանում շատ հետաքրքիր ուտեսներ են։ Եվ նույնիսկ եթե ուզում եք, մենք կարող ենք միասին այստեղ մեր ամանորը նշել։ Անպայման, հա՞, իսկ մտածենք։ Իրականում ասեմ, առաջին անգամ եմ, ես առաջինը ինչին եմ ուշադրություն դարձնում, աուրային տրամադրվածությանը, ամեն ինչ տրամադրում ես, պատրաստում ես տեղ նման երևի եւս 5-6 ժամ։ Սիրո։ Իսկ միչեմ դուրս կանեմ։ Մենք քո հետ կմանանք։ Որովհետեւ շատ հաճելի միջավայր է։ Ինչ լավ։ Եվ դրսում, եւ ներսում, ի դեպ։ Այո, մենք ընտրում ենք լավագույն ռեստորան։ Քաղաքի կենտրոնում, բայց ոնց որ քաղաքի կենտրոնում չլինես։ Այո, եւ հիանալի պարտեզ։ Մի խոսքով, ամանորը այստեղ մտածենք։ Դու ինչպես կասես, ամանորը այստեղ ինձ թվում է լավագույն ամանորներից մեկը կլինի։ Այո։ Եվ դուք ունեք Մարանիկ ընկերության կողմից բոնուս, դուք կարող եք ընտրել որևիցե մի համեմունք։ Եվ բացի դրանից, Լիդիա, ես տեսնում եմ, դու ձեթը չես ընտրել։ Այո։ Եվ ունես ինչ-որ մտերկներ, որը պիտի տապակես։ Մի փոքրիկ ուղում։ Շատ դեպքերում նա չգիտի, երբ ապեք ձեթը օգտագործել, որովհետև ես եմ միշտ խոհանոցում։ Ես ինչու չճանաչեցի, որովհետև գոգնոցով չեմ տեսել այս դեպքը։ Խոհանոցում շատ հազվադեպ է լինում, բայց ես ասել եմ, համով ես պատրաստում, երբ որ ինքդ ուզում ես։ Լիզան համեստորեն լռեց։ Եվ ես մի հետաքրքիր անակնկալ ունեմ ձեզ համար։ Եթե որևիցե մեկը կարողանա կրկնօրինակել, այդ դեպքում խաղի կանոնները կփոխվեն։ Այն մարդը, ով կկրկնօրինակի, ին փոխարեն կվարի հաղորդումը։ Այս հաղորդումը։ Այս հաղորդումը ին փոխարեն։ Ոչ հետագա, այս։ Չէ, հետագա։ Հաջորդ հաղորդումը կվարի այն մարդը, ով որ կկրկնօրինակի։ Ուտեստը։ Ուտեստը։ Ես կմասնակցեմ, բայց երկրորդ հյուրը պետք է հրավիրի այն անձը, ով կլինի իմ փոխարեն։ Շատ լավ։ Ես արդեն հաղթեցի, զգում եմ ինչ որ մի տեսակ, չգիտեմ։ Համենայն դեպս դու ձեթ չունես, Լիդիա։ Բայց ձեր տատուի 20-ամյակի կապակցությամբ ինձ թվում է, դու կզիջես քո ձեթից մի քիչ։ Անպայման, ի դեպ տատուի 20-ը, տատու արտ կլաբի 20-ամյակը կապված է հենց քեզ հետ, որովհետև շատերը երևի չգիտեն, որ Հայաստանում առաջի տատու սալոնը բացել ես հենց դու ու քո ամենասիրելի աշխատողը եղել եմ ես, հետո մեզ միացավ նաև Լիդիան, եւ այդ լավ ավանդույթը որպես առաջի ու միակ բարի լավ տատու սալոնը դեռ Հայաստանում կարծում եմ մենք ենք, որովհետև մենք դրա համար շատ ենք աշխատում, որ դա այդպես լինի։ Իսկապես դուք լավ պարպետներ եք, ես հերվից ճանաչում եմ, երբ որ տեսնում եմ տատու, ասում եմ Գագոնն է արել, Լիդիան արել։ Որովհետև ումից ա սկսվել, Լիկայից ա սկսվել։ Ուրեց, ուրեցի։ Դե ինչ, սկսենք, մենք ունենք ընդամենը 5 րոպե, գնացինք։ Գնացինք։ Ռոպեներն էլ են գնում։ Ընթացքում ես կարող եմ մեկնաբանել։ Իհարկե։ Իսկ ես իրենց ձեր կտած խնդրում եմ, սիրելիս։ Ես շատ քիչ բան եմ ընտրել։ Կողքերը չլցնես, հա լից։ Ես համոզված եմ, ես ինչ որ ես կերել եմ, փորձել եմ, սող չկար, բայց կլինի։ Քանի որ ես սողը ընդհանրապես ուտելուց խնձորի նման եմ միշտ ուտում։ Բայց դու պիտի կրկնօրինակես նույնը։ Մի արա իմպրովիզացիա, եթե ուզում ես հայտնվես այստեղ։ Ես այն ձեթը, սա արդեն միացած է, թե ոնց։ Լավ։ Հիմա պարզ կլինի ով է խոհանոցում լինում։ Հա, դու վստահությունդ շատ լավն է։ Իսկ ինչի՞ տուն է տենց չես վստահ։ Եթե խոհանոցում։ Եթե չեմ կերել, օրինակ, ութոտն կարող եմ չօգտագործել։ Չէ, ինչ ընտրել ես, պիտի օգտագործես, Լիդիա։ Ամեն ինչ, նույնիսկ այդ ավազը, որ ընտրել ես։ Իդեպ ավազը ոնց էր համով։ Ավազն էլ հետո պիտի ուտեն։ Բայց ես կհիշեմ, որ դու այսօր ավազ ես կերել։ Ես էլ կամ։ Երբ որ քո համար ուտելիք պատրաստեմ, համենայն դեպս հաշվի կառնեմ, որ դու ավազ ես սիրում։ Մի փոքր կավելացնեմ։ Լավ, ոչինչ, դա երեխաների համար է նախատեսված, ու այնպես է պատրաստած, որ երեխաները ուտելուց ոչինչ չի լինում։ Շատ ճիշտ է ամեն ինչ, որովհետև մի քանի տարի առաջ Լիդիային կլուբ չթողեցին, մտածում են 18 տարեկան դեռ չկա։ Մեզ որ ինքը հիմա որ ավազ է ուտում, ամեն ինչ ճիշտ է։ Մենք 2 րոպե արդեն կորցրել ենք։ Հատ արդյունավետ ենք կորցրել 2 րոպե։ Գագո, այստեղից հաղթանակի հոտ է գալիս մի տեսակ։
Mi երկու խոսք ասես տատուի մասին, հա? Ես ինչքան գալիս եմ քեզ մոտ հերթը, մինչև Լենինի մավզալեի է հասնում։ Լենինի։ Ահա քո արտահայտությունից մոտավոր հասկացակո տարիքն։ Չնայած չի երևում։ Լենինի արձան փոխվել, այդ արձանը չկա հրապարակում։ Պատմեմ տատուի մասին, դա մի ակումբ է, որտեղ մարդիկ գալիս են եւ իրենց զգում են ինչպես իրենց տանը, որովհետեւ տատուն այնպիսի բան է, որ անծանոթ մարդուն պետք է կարողանաս շուտ ճանաչել, որպեսզի տաս այն խորհուրդը, թե ինչ պետք է լինի իր վրա որպես տատու ամբողջ կյանք, իսկ դրա համար դու պետք է շատ արագ մտնես կոնտակտի մեջ, տրամադրես, որ ինքը մի անգամից բացվի, սկսի զրուցել, փոսել, այդպես բոլորի դուրը գալիս է եւ սկսում են ամեն մի հաճախոր դառնում է ոնց որ կլուբի անդամ։ Ակումբի մի մաս։ Կլուբի մի մաս։ Կարող են գալ, տեսնել ինքը իր համար սուրճ է պատրաստում ուղակի։ Լից։ Ուղակի այդ կինետիկ ավազը, որ լսեմ, ուտելու չլինի, այսպես կարող է ինչ-որ մեկը կարողանա ուտի։ Բայց պիտի մտածես ոնց օգտագործես, ընտրել ես, պիտի ինչ-որ մի… Հա, ինչ-որ մի կերպ, հա, օգտագործես։ Ինձ շատ լավ, շատ լավ։ Եվ խնդրում եմ հաշվի առնես, որ… Քանի որ ես մասնագիտությամբ դիզայներ եմ… Ահա, դու հաստատ ելքը կգտնես։ Այսպես դիզայն կանեմ հենց հիմա։ Ակո, աղցան արդեն պատրաստ է։ Գագո, աղցան արդեն պատրաստ է Լիդիայի մոտ։ Այսինքն պետք է ամբողջովին դատարկեմ, նոր ավարտված լինի, հա, հաշվենք, որ ավարտված է աղցանը, ճիշտ եմ ասում։ Եթե ամբողջ մթերքներ օգտագործել ես եւ ամեն ինչ քեզ մոտ պատրաստ է, դու ունես նաեւ 1.5 րոպե։ Ունեմ։ Ունես։ Այսինքն ով առաջինը պատրաստեց, դա կապչունի։ Կապչունի։ Դե լավ, մի քիչ էլ եփ։ Մի քիչ էլ եփ, աղը, վիբարը։ Աղ, վիբարը չունեմ, ոչ։ Կարամ նորից դնեմ վրա։ Ո՞նց է անջատվում։ Ես առաջարկեցի ձեզ Մարանիկ ընկերության կողմից։ Օ, մենք մոռացանք։ Ես կարող եմ հիմա ընտրել։ Աղ բիբար ես քեզ կտամ, փակում եմ։ Իսկ մեկ համեմունք կարող ես ընտրել։ Ինչ ընտրեցիր։ Ես ընտրեցի կիտրոնի թթու։ Ստվում է հետո բավականին հետաքրքիր կլինի։ Այդ ես մենակ ես գիտեմ դրա բացելու ձևը, հանկարծ իմացար։ Դու գիտես ճիշտ բացելու ձևը, ես գիտեմ մի քիչ ուշ տալու։ Լիդիա, արագացրու, մի քանի վարկյան ունենք։ 10 9 8 7 3 2 կակ, նայ, 1, վերջ, նայ։ Չի կտորներ։ Տես, ստեղ նայ, դա տարկվելա։ Վերջ, անգամ ստոպ։ Ստոպ, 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 վերջ։ Եվ այսպես ես հրավիրում եմ Ջիվան ռեստորանի շեֆ խոհարարին, որպեսի համտեսի եւ գտնի այն ապագա հաղորդավարին կամ հաղորդավարուհուն, ով հաղթելու է, ով կարողանալու է կրկնօրինակել։ Այնտեղ ինչ որ բան եմ տեսնում։ Գագո։ Չէ, ես ապարտա։ Այ այ դու ցես անում էիր միշտ, երբ որ ես տատուում քո հետ աշխատում էի։ Խայտարա քո չեմ անում։ Եվ այսպես 4-րդ փուլ։ Փուլ 4-ս։ Շեֆ, բավականին գեղեցիկ են պատրաստել։ Հա, ողջանում եմ ձեզ։ Շատ հետաքրքիր է փորձել տատու արվեստի մասնակիցների աշխատանքը։ Իրական ես Լիդիայի սարկաստ։ Այո։ Ոնց որ ծովամթերքի սեյթն է իրականում, շատ գեղեցիկ դասավորված է, թերապես աղցանի հետ կապ չունի իմ սարկած։ Բայց կփորձեմ կրիվետկայի տապակման եղանակը տեսնեմ ոնց է սպառել։ Համար է սա։ Նորմալ ուտելու է։ Այսինքն հում չի։ Չէ։ Հասկացա։ Մա։ Իսկ ինչի՞ է տունը հում մնում, Լիդիա։ Իսկ տունը մենք կրիվետկա սարքել ենք։ Յուրաքանչյուր ուրիշ բան է հում մնում, Լիդիա։ Կամ շատ է եփվում, կամ քիչ։ Ով այս ձեզ։ Ու հետա եկել։ Այսօր ասում եք ծանոթացեք։ Իսկ իսկի աղցանի նման է, ես կուզեմ այդ տեքստը լսեմ։ Այդ ուտելու բան չի։ Աղցանի նման փորձել է ստանաս իրականում, հեսա։ Գոնե։ Գոնե։ Այստեղ հաշվի չենք առնում, հա, որ պանիրը չկա, որովհետև ես պանիրը արգրավեցի։ Ինչո՞ւ։ Քանի որ գագուն
կապնամը թերքի եւ բանջի հանդեպ այդքան էլ սեր չունի։ Ինքը ունի, օրգանիզմը չունի։ Իրականում ուղեղս չունի, օրգանիզմն էլ խնդիր չունի կապնամը թերքի հետ, բայց ուղեղս մտածում է, որ արդեն հերիք է։ Գագոնն էլ է ամեղ պատրաստ է, բայց զարմանալի է։ Ավելի գեղեցիկ դասավորել է Լիդիան, կապ չունի, չէ՞, եթե ապսեի մեջ փորձում ես ինչ-որ բան մատուցել, ինքը պետք է շատ գեղեցիկ լինի ու համանջ։ Պրոցեսը ստեզգում եմ, որ հերթականություն ես խախտել, պեստոն այդքան լավ չես խառնել միքսին, կանաչի։ Լոլիկը կենտրոնացրել ես մի տեղ, համեղ է ինքը, նենց չի համեղ չի։ Բայց նման ա՞։ Նմանակում, որ վերջնական պանիրը դե պրոբլեմատիկ էր, կրեմ բալզամիկն է չկա, չի ընտրե ինձ թվում ա։ Պեստոն ընտրել եմ։ Պեստոն, հա։ Լիդիան չի ընտրել։ Համայնով, ես բան չասեցի, ավելի ուժեղ ինձ թվում ա դու ես համայնով, վերջնական որոշումը լիկա է, սա կկայացնի։ Շատ լավ։ Ես կարող եմ մի ենթադրություն անել։ Ես կարող եմ զիջել։ Չէ, ուրեմն ես կպատրաստեմ մեր տանը, երբ որ հյուրեր ունենան կամ բան։ Իսկ Լիդիան սիրուն կդասավորի սեղանին։ Հա, այդպես ավելի ճիշտ հերթականություն է։ Գարմոնի։ Այսուհետ Լիդիան դու գոքնոցով չես տեսնի ձեր խոհանոցում, այլ կտեսնես դիզայներական աշխատանք կատարելուց խոհանոցում եւ վերջից։ Ես կողմ եմ, ես սիրում եմ պատրաստել, կպատրաստեմ թող ինքը սիրուն դասավորի։ Իրականում մի փոքրիկ անը ավելացնեմ, ավոկադոն չի կտրե երկուստե, անկեղծ լինեմ, դու լավ կպատրաստես, իսկ Լիդիան լավ դիզայն կանի, հենց որ հաղթողը դուք միասին համուսիններով։ Բոլորը գող են։ Այո, որպես լավագույն իմպրովիզատորն է։ Պահել եք իրար բալանսը, դուք գեղեցկությամբ։ Լավագույն նկարիչներ, լավագույն դիզայներներ։ Հավանականություն, այդպես էլ բալանսը պահում ենք մեր միության արդեն 20 տարի։ Կռվում էլ ենք, ինչ ասես, անում ենք, դաժե ծեծել իրար վերջանքը։ Չեմ հիշում, բայց այսօր այդ բալանսի մասին է, որ այսքան յոլա են գնում, այն շատ կարևոր է։ Դու իմ համարում ունես, հենց ծեծի ինձ զանգի դիդիա։ Շնորհավորում եմ երկուսին։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն, որ կարողացաք ինչ-որ չափ ընդգրկել այդ ամեն ինչը։ Շնորհակալություն։ Այս ամբողջը շատ միտ ունի գնալու։ Դե քանզի Գագոյի խնդրի մասին իմացանք, խնդրի մասին, այդ նպատակով միանշանակ Լիդիան կօգտվի։ Բայց ինձ շատ եմ սիրում կատնամտերք, անգամ ներկայացման ժամանակ կատ եմ խմում ու այդպեսի հյուր չունեմ, որ չհարցնի դու իրոք խմում ես այդ կաթը ու շատ զարմանքով այո խմում եմ։ Այսուհետ դու կաթենի փորձելուց հետո բենի վրա միայն կաթենի կա։ Անպայման։ Եվ դիզայնագեղեցիկ տեսնում ես, չէ՞, շաշակով։ Իրականում ես կատնամթերք չեմ օգտագործում, բայց շատ հաճախ տուն գնալուց, երբ որ պետք է կատ կամ կատնամթերքից ինչ-որ բան ունենք, հենց այս նույն ֆիրմայից են օգտվում։ Բայց այո, ես չեմ օգտվում, բայց տան համար առնում եմ այս ֆիրմայից։ Դե Լիդիան գիտի ինչ ձեռքերի։ Դե հայց գրում են, դա էլ առնում են։ Այո։ Եվ շնորհակալություն մեր գործընկերներին, Ջիվան ռեստորանին, որը գտնվում է Ամիրյան 2 հասցեում, Մարանիկ ընկերությանը եւ Lucky Եվ ինձ պետք ասեմ, եւ ինձ։ Եվ ինձ որպես հովանավոր եւ ամենահամեղ կաթերին։ Հա։ Երկուսն էլ։ Եվ միասին համադրելի են միջայլոց կաթով դեսերտ, հա։ Կլինի ինձ լակին տակ, ես սկսեմ, մինչեւ դուք խոսում եք։ Կլինի լակին տակ, ես գնամ։ Եվ ամանորը ես կարծում եմ ձեր սեղանները պիտի զարդարի միայն լակին։ Մենք էլ ենք կարծում, իսկ աջան որ պետք է զարդարի լակին։ Այս պայմանավորվեցինք արդեն։ Լավ, ես կհիշեմ, որ ձեր սեղանը պիտի զարդարի լակին, ես ներկա կլինեմ ձեր սեղանի վրա ամանորի հետ։ Մեր ամբողջ առիթներն են վերջի 15 տարին զարդարում, բոլոր երեխաների ծնունդներ, մեր ծնունդներ եւ այլ առիթներ, ինչի մասին է խոսքը։ Ես տանկ եմ։ Դու դեռ ոչինչ չկա, էլի հերից պահել ես, հաուսվում հասկանում։ Հա, էս տիպի։ Իսկ ի՞նչ համով բաներ են մեջը։ Հիմա կտենամ։ Մենք ունենք մոտ 58 տեսականի։ Ամենաանշարից սկսեմ։ Մշնաբույն,
Vor hastat cartea mătrecii hamcii. Panirov am mărcina buine mea. Toc lini panirov. Îți depun sirul. Եվ նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերոջը Prestige ամսագրին, որը կարող եք ձեռք բերել ցանկացած կրպակներից։ Ես անչափ շնորհակալ եմ, որ դուք այսօր ինձ հյուրընկալեցիք։ Մենք ենք շնորհակալ։ Հաճախ հրավիրեք մեզ։ Հաճախ կհրավիրենք։ Ամենահամեղ ծրագիրն է այսօր ու մա։ Բարձր գունի մաստով։ Դե ի՞նչ, կհանդիպենք հաջորդ շաբաթ եթերում դժվժիկներ։Իրականում հաղորդումը ինչի համար էր ինձ այսպես ոգևորը, որ անպայման գանք ու տեսնենք, քանի որ Լիկային շատ եմ սիրում ու յուրաքանչյուր նախաձեռնություն, որի մեջ կա Լիկան, դա ուղղակի հաջողվելու է ու տեղի ունենում շատ բարի ֆոնի վրա, քանի որ անկեղծ սիրում է այն ամենը, ինչով ինքը զբաղվում է։ Իսկ հաղորդման մեջ կար մի կետ, որ պետքա ձերքերով ուտելիքները ստուգենք, տեսնենք։ Արդեն ասված, որ ես սիրում եմ պատրաստել, ես ուտելիքը պատրաստելուց ու շատ դեպքերում նաև ուտելուց ուտում եմ հենց ձերքերով, այսինքն անսովոր բան ինձ համար չկար։ Տպավորությունը թե ես տեսել եմ ինչ կար, բայց ոչ, ձերքերով ես կարող եմ հասկանալ մոտավոր ուտելիքները, ինչի հետ որ առնչվել եմ։ Բացի ավոկադոյից, որովհետև ավոկադոն ես տեսել եմ այն կտրտված վիճակում, որ ստուգեցի չհասկացա դա ինչ էր, հետո սև ինչ-որ կլոր բաներ, ինձ թվաց ինչ-որ մի մուկ մեծ կենթանու որոշ մասեր են, բայց պարզվում է դա ուղղակի ավոկադո է։ Այսպես, ու վերջի ամենակարևոր պահը ամբողջ ծրագրի, որ համտեսեցի Լակի կացրավենիքը, ինչը ինձ մոտ պարբերաբար է լինում։ Շնորհակալություն։ Անկեղծ ասած, երբ որ փակեցին աչքերս, տեսակ շատ անսովոր էր ու դժվար բաներ էի պատկերացնում, ու իրականում չափերն էլ բնականաբար այն ինչ որ տեղադրված էր իմ աչքի առաջ, որը փակեին, ու աչքերը ոչինչ չէի հասկանում ինչ կատարվում, բացի դրանից հնչում էր մի փայլուն երաժշտություն, որը ինձ տարավ հասցրեց միջև տիեզերք ետ բերեց, և այդպես անսովոր, բայց շատ հետաքրքիր հաղորդում ստացվեց, շնորհակալ եմ շատ։